Բարի կեսօր, եթերում ՄՈԱՄԲԵ-ն է հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Վրաստանում համաճարակաբանական իրավիճակը կտրուկ լարվել է վերջին մեկ օրվա ընթացքում, գրանցվել է 62 մահվան ելք, հաստատվել է 5340 նոր դեպք, 1 միլիոն բնակչության Վրաստանն աշխարհում առաջատար երկրներից մեկն է և կորոնավիրուսային մահացության դեպքերի թվով։ Հերթական համաճարակաբանական իրավիճակի բռնկման ֆոնին պատվաստումների ցուցանիշը ցածր է։ Երկրում օրական պատվաստվում է ընդամենը 4000 քաղաքացի։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության եվրոպական բյուրոյի ղեկավարի խոսքով վերջին շաբաթվա ընթացքում մայրցամաքում կորոնավիրուսով վարակված ամենօրյա դեպքերի թիվը աճել է 6%-ով։ Վերջին 7 օրվա ընթացքում Եվրոպայում հայտնաբերվել է վարակի գրեթե 2 միլիոն նոր դեպք և մահացել 24000 քաղաքացի։ Իրավիճակը հատկապես ծանր է Գերմանիայում, որտեղ համավարակի սկզբից ի վեր գրանցվել է ամենաբարձր ցուցանիշը՝ ավելի քան 30000 նոր դեպք։ 24 ժամվա ընթացքում բարդ համաճարակաբանական իրավիճակով պայմանավորված Ավստրիայում և Նիդերլանդներում խստացվել են COVID քարտերի հետ կապված կանոնակարգերը, իսկ Լատվիայում գործատունները կպարտավորվեն իրենց աշխատակիցներից պահանջել պատվաստման վկայական։ Թուրքիայում որոշակի խմբերի համար այսպես կոչված լրացուցիչ դեղաչափը թույլատրելի կլինի Pfizer-ով պատվաստվածների համար։ Երրորդ չափաբաժինը ստանալու համար պետք է անցած լինի 6 ամիս։ Տեղեկությունը տարածում են տեղական լրատվամիջոցները։ Խթանիչ դոզան հասանելի կլինի 60-ից բարձր քաղաքացիների համար։ Երրորդ դեղաչափը թույլատրվում է նաև քրոնիկական հիվանդություններ ունեցողների, բժշկների և բարձր ռիսկային խմբերի մարդկանց համար, ասել է առողջապահության նախարարը։ Հացի թանկացում չի նախատեսվում, հայտարարությունը տարածել է Վրաստանի հացաթուխների ասոցիացիայի նախագահը։ Մալխաս Դոլիձեի խոսքով պետական կառույցների հետ ակտիվ շփման մեջ են և անհրաժեշտության դեպքում կդիտարկեն ոլորտային օժանդակության մի քանի փաթեթներ։ Ցորենի և Ալյուր արտադրողների ասոցիացիան իր հերթին աշխատում է ցորենի և ալյուրի թանկացման ապահովագրական մեխանիզմի վրա տնտեսական թիմի ներգրավմամբ, ըստ Լևան Սիլագավայի։ Ճիշտ հաղորդակցության հիման վրա ոսկե միջինը գտնելու հնարավորություն կա։ Հիշեցնենք, Վրաստանը տարեկան սպառում է միջինը 600000 տոննա ցորեն, որի մեծ մասը ներմուծվում է։ Միխել Սաակաշվիլիի փաստաբանները այցելել են Ռուստավի 12-րդ քրեակատարողական հիմնարկ, ինչպես հայտարարել է Բեկա Բասալյան, Սաակաշվիլի առողջական վիճակը վատթարացել է և հիշողության հետ կապված խնդիրներ ունի։ Նա ասել է, որ իրավիճակը կարող է ամեն րոպե ավելի վատթարանալ։ Ինչ վերաբերում է հանրային պաշտպանի հայտարարությանը Գլդանի 18-րդ հաստատություններ տեղափոխվելու վերաբերյալ, նա ասել է, որ սկսվել է բժշկական սարքավորումների ներդրումը և այն փաստը ցույց է տալիս, որ մինչ այս Սաակաշվիլիի բժշկական օգնության ցուցաբերելու պատրաստակամություն չի եղել։ Այսօր դրոյակուսակցության ղեկավար նախագահ Էլեն Խոշտարյայի հացադուլի երրորդ օրն է։ Պահանջը Միխել Սաակաշվիլի քաղաքացիական կլինիկա տեղափոխելն է։ Քաղաքական սպեկտորը այլ կերպ է գնահատում Խոշտարյայի բողոքի ձևը, ընդդիմությունը կիսում է Խոշտարյայի տեսակետը, իսկ իշխող թիմը ասում, որ սա շանտաժ է և չի աշխատի։ Ընդդիմության մի մասի ծրագրերն ամփոփող են, շարունակում են հանրահավաքները մարզերում ու ասում, որ շաբաթվա վերջին Թբիլիսիում ամփոփիչ հանրահավաք կանցկացվի։ Նրանց հիմնական պահանջներն են Միխել Սաակաշվիլի ազատ արձակումն ու արտահերթ խորհրդարանական ընտրությունների անցկացումը։ Իշխող թիմն ընդդիմության պահանջները անվանում է ապակառուցողական և ասում, որ ինքնակառավարման ընտրությունները անցել են երկրում ժողովրդավարական չափանիշներին համապատասխան։ Վրացական երազանքը նշում է, որ հանրահավաքները բոլորի ժողովրդավարական իրավունքն են, սակայն օրենքի խախտման դեպքում պատասխանը կլինի համարժեք։ Արևոտից աղմուկ ու վիճաբանություն էր Մարտվիլի և Չխոնդիդի թեմում, որտեղ լուսադեմին սկսվել էր Սալխինոյի տղամարդկանց Մենաստանից վտարված հոգևորականների տեղահանումը։ Հայր Ստեփանե Կալանիջիշվիլիի որոշմամբ եկեղեցուց վտարված 5 հոգևորականները բերման են ենթարկվել վանքի տարածքում, նրանց գտնվելու ժամկետը լրացել էր 3։ Սալխինովանքի մոտ այս րոպեներին էլ վերահսկողությունը իրականացվում իրավապահների կողմից։ Եվ վերջում Վրաստանի ազգային բանկը նախատեսում է 2022 թվականից
պիլոտային ռեժիմով թվային լարի գործարկել։ Այս հարցը քննարկել են ազգային բանկի ներկայացուցիչներն ու պատգամավորները։ Վրաստանի ազգային բանկը արդեն մի քանի ամիս է ինչ երկրում աշխատում է թվային լարի նախագծի վրա։ Բանկի փոխնախագահ Պապունա Լիժավայի խոսքով Վրաստանը կարող է դառնալ թվային առրույթի ստեղծման առաջատարներից մեկը։ Վրաստանի ֆինանսների նախարարության քնչական ծառայության աշխատակիցները ուրիշի ունեցվածքը խոշոր չափով յուրացնելու, կեղծ փաստաթուղթ պատրաստելու, օգտագործելու փաստով ձերբակալել է Ռուսաստանի Դաշնության մեկ քաղաքացու հետաքնությամբ պարզվելը, որ խարդախությամբ երկու հողատարածք զավթելուց հետո մեղադրյալը նախատեսում էր գրավ դնել գույքը մինչև $200,000 դիմաց։ Քննության շրջանակներում հողատարածքը արգրավվել է։ Այս պահի համար այսքանը, կհանդիպենք երեկոյան ժամը 6-ին, մինչ այդ ժամը։